Հարգելի գործընկերներ, մենք այս համաձայնագրով առաջարկել ենք երկարացնել գործունեության ժամկետը մինչև դեկտեմբերի 30-22 թվականի։ Ծրագիրը վերաբերվում է 11 քաղաքների եւ 41 գյուղական բնակավայրի ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգերի հատվածների հրատապ վերականգնման աշխատանքներին եւ 560 գյուղական բնակավայրից ընտրված մի շարք բնակավայրերում կենտրոնացված կամ ավելի ճիշտ ամբողջական ջրամատակարարում եւ ջրահեռացում իրականացվող ծրագրին։ Այս ծրագրի շրջանակներում նախնական գնահատմամբ ակնկալվում է 555 կիլոմետր փողոցային ջրագիծ եւ 36.5 կիլոմետր կոյուղագիծ, ինչպես նաեւ տեղադրել շուրջ 27.000 կամ ավելի քան 27.000 անհատական ջրաչափական հորեր։ Սա կարևոր ծրագիր է եւ մենք ժամկետները անցել ենք իրականում։ Հիմա այս համաձայնագրի հաստատման կամ հավանության արժանանալու դեպքում մենք բոլոր հնարավորությունները ունենք մինչև 22 թվականը այս բավականին մեծ ծավալի եւ կարեւոր աշխատանքներ իրականացնելու, որովհետեւ բավականին նախագծային նախապատրաստական աշխատանքներ արդեն իսկ իրականացված են։ Այս համաձայնագիրը նույնպես ժամկետի երկարացման մասին է եւ առաջարկում ենք ժամկետ երկարացնել, համաձայնեցրել ենք գործընկերների հետ ֆինանսավորող կազմակերպության մինչև 30 հունիսի 2024 թվականը։ Սա իրականում, որպեսզի ավելի պարզ լինի, Ախուրյան գետի կապսի ջրամբարի եւ ռոկման ինքնահաշվող համակարգի կառուցման ծրագիրն է, ավելի պարզացած կապսի ջրամբարի կառուցման ծրագիրը, որը որ կարևոր է մի քանի ասպեկտներով, ես երևի դրա վրա շատ չկենտրոնանամ, բոլորիդ համար դա պարզ է։ Մենք այս ծրագրով համաձայնագիրը ուժի մեջ ունեցել 15 թվականից, վարկային միջոցների մասնանման սահմանված ժամկետում մինչև 19 թվականը ուղիղ վճարումների ընթացակարգում մասնավել ընդամենը 29 միլիոն եվրո, իսկ վարկային միջոցների չմասնված միջոցների ընդհանուր գումարը կազմել է 47 միլիոն եվրո գումար։ Հիմա մենք այս համաձայնագրին հավանություն տալու պարագայում կունենանք հնարավորություն կապսի ջրամբարի ամբողջական ծրագիրը սկսելու եւ իրականացնելու, առիթ օգտագործելով ներկայացնեմ խորհրդարանին, որ արդեն համաձայնեցված է, կառավարությունը հավանություն է տվել ջրաձորի վերաբնակեցման ծրագրին, իսկ տարածյուրեն մի շաբաթ առաջ մենք ունեցանք համալիր շրջակա միջավայրի փորձաքննությունը, ինչը բավականին երկար ժամանակ մարակրկիտ ընթացակարգերով արված արդյունք է։ Սա է համաձայնագրի բովանդակությունը, խնդրում եմ ձեր դրական վերաբերմունք համաձայնագրին, քանի որ կապսի ջրամբարը եւ ջրամբարի կառուցումը ռազմավարական նշանակություն ունի։ Հարցը վերաբերվում է Հայաստան Վրաստան էլեկտրահարթման գիծ եւ ենթականների կառուցմանը, մասանումների ժամկետի երկարացումը եւս 5 տարով մինչեւ 2025 թվական։ Ծրագրերությունը կայանում է նրանում, որ պետք է կառուցվի 1420 կիլովոլտ հզորության դդմաշենում ենթակայան, այնտեղ 400 կիլովոլտ լարման էլեկտրահարթման գիծ այրում համայնք, այնտեղ 500, 400 եւ 220 կիլովոլտ լարման բարձր լարման հաստատուն հոսանքի փոխակերպիչ կայան, այնուհետեւ 500 կիլովոլտ լարման էլեկտրահարթման գիծ, որպեսզի վրացական էներգահամակարգին միանա։ Խնդրի անհրաժեշտություն կան նրանում, որ այս ամբողջ ծրագիրը կապահովի զուգահեռ աշխատանք նաև Վրաստանի եւ Ռուսաստանի հետ, եւ Հայաստանի երկու կողմից կապված կլինի երկու էներգոհամակարգերի հետ՝ իրանականի եւ վրաց-ռուսական համակարգի հետ, եւ հյուսիս-հարավ տարածքի միջանցքը կապահովվի։ Բացի այդ, մենք ունենք ԵԱՏՄ պայմանագրի շրջանակներում պարտավորություն, որ 2025 թվականից արդեն ԵԱՏՄ ընդհանուր էներգետիկ շուկայի կազմենք, առանց այս ծրագրի իրականացման, առանց փոխակերպիչ կայանի դա հնարավոր չի դառնալ լինի, եւ ինքը հիմնական ամենամեծ առավելությունը դա տեխնիկական առավելությունն է, որ զուգահեռ աշխատանքը մեզ կտա լրացուցիչ անվտանգություն էներգոհամակարգում։ Ծրագրի մաս կազմող դդմաշեն ենթակայանի կառուցումը նաև խիստ փոխկապակցված է Իրան-Հայաստան էլեկտրահարթման 3-րդ 400 կիլովոլտ լարման գծի աշխատանքով, առանց այդ ենթակայանի այդ գծի ևս չի կարող աշխատել, իսկ ընդհանուր ծրագիրը հյուսիս-հարավ միջանցքը ապահովելու համար։